Ապրիլյան պատերազմի հերոս Գևոր Գևորքյանի ընտանիքն է։ Անցած տարի Լորու Մարսպետի հետ հանդիպման ժամանակ Միլենան Գևորքի փոքրիկ քույրը մի խնդրանք ուներ՝ իրեն դպրոց ուղեկցեր մարզի ղեկավարը։ Միլենայի ցանկությունն իրականացավ։ Մարսպետի ուղեկցությամբ աղջիկն առաջին անգամ ոտք դրեց դպրոց, իսկ Արթուրն Ալբանդյանը խոստացավ մշտապես լինել Գևորքյանների ու արդեն իսկ իր փոքրիկ բարեկամ Միլենայի հետ, ու խոստման համաձայն մշտապես հետաքրքրվել նրա առաջադիմությամբ։ Շուտով դարձյալ սեպտեմբերի 1-ն է ու Միլենան կսովորի արդեն երկրորդ դասարանում, խոստումն էլ ուժի մեջ է։ Լավ է սովորել առաջին դասարանը, առաջադեմ աղջիկը խոստանում է, որ երկրորդ դասարանում եւս առաջադիմությամբ է աչքի ընկնելու։ Խոստանում, որ լավ եմ սովորել։ Արթուրն Ալբանդյանը սեպտեմբերի 1-ին ընթերցա ճանակնկալ նվերներ էր փոխանցել Միլենային ու Գևորքյանների ընտանիքում մեծացող 5 երեխաների համար։ Անակնկալից ուրախացած փոքրիկները Միլենայի հետ միասին ժպտում են, ծիծաղում, իսկ խելացի ու խոստումնապաշտ Միլենան դարձյալ չի մոռանում մարզի ղեկավարը արին տված իջ խոստման մասին։ Լավ է սովորելու, ինչպես ինքն է ասում, որ խելացի աղջիկ մեծանա։ Ես ուրախացել եմ, որ ինքը ինձ համար նվերներ է ուղարկի։ Ինչպես Միլենան, այնպես էլ շատ դպրոցականներ հաշված ժամեր անց ոտ կդնեն իրենց կրթօջախները, իսկ մարզային իշխանությունը մասպետի ղեկավարությամբ հատուկ հետևողականությամբ է դիտարկում ապահով ընտանիքների երեխաներին, որպեսզի սոցիալական տարբեր պատճառները չլինեն խթան երեխաների պարտուսից դուրս մնալու համար, վստահեցնում է բաժնի պետը։ Խնդիրը չէր վերաբերվում մենակ Միլենայի ցանկությանը, մասպետը բոլոր համայնքի ղեկավարներին եւ դպրոցի տնօրեններին անմիջական, ասենց ասեմ, հանձնարարականի տեսքով տրվեց, որ մեր մարզում չի լինելու երեխա, որը որ սեպտեմբերի 1-ին դպրոց չգնա սոցիալական կենցաղային ինչ-որ ֆոնի ձեռնելով, ամոթ կրնի որևէ համայնքի ղեկավարի, որ նրա համայնքից որևէ երեխա, չգիտեմ, կոշիկի, գրենական պիտույքի ինչ-որ բանի պատճառով չգնա, ու ես համոզված եմ, հուսով եմ, որ սեպտեմբերի 1-ին համենայն դեպս մենք չենք ունենալու երեխա, որը կենցաղային ֆոնի վրա դպրոց չի հաճախելու, ու ամեն ինչ ներդրվելու է մեր ուժերը, համայնքի ուժերը, որպեսզի երեխաները հաճախեն դպրոց։ Այսպիսով անակնկալը մատուցված է Միլենա Գևորքյան ուրախացած իրեն հասցեագրված նվերներից ոգևորությամբ ուսումնասիրում է ու առանձնացնում ամենապայծառն ու գունառատը, որպեսզի այդպես էլ անցնի ուսումնական ողջ տարին։ Հերոսի քույրը չի մոռանում նաև շնորհակալություն փոխանցել իր ավակընկեր բարեկամին ու ասել, որ չի մոռացել լավ սովորելու մասին։ Անահիտ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Աքորի։